Բարոյս սարգելի հայրենակիցներ, ես Մարատ Հակոբյանն Կիևից։ Այսօր Ռուսաստանի կողմից սանձազերծած լայնամասշտաբ ագրեսիայի 915-րդ օրն է։ Ըստ Պուտինի պլանների մենք վաղուց պետք է գոյություն չունենայինք, բայց կանք, ողջ ենք, Փառքաստծո առողջ ենք, լույս ու ջուր ունենք և նույնիսկ լուրերի բլոկից հետո ձեզ այսօր կներկայացնենք մի հետաքրքիր հարցազրույց Յանա Մանտաշևայի հետ, որին մենք շատ լավ մասնագետ ենք համարում։ Վստահ եմ, ձեզ դուր կգա։ Եվ այսպես այսօր առավոտյան խայտարակված Պուտինը նորից փորձեց փրկել իր դեմքը, բայց նորից ապարդյուն, որովհետև առիթ արդեն ունեցել եմ ասել, որ այդ նախկին պետությունը չունի գործիքը կազմ իրավիճակի վրա ռեալ ազդելու համար։ Բացի միամիտների համար գրված վերնագրերից, օրինակ ասենք Կիևում պայթյումներ են հնչել, այո, հնչել են ոչ միայն Կիևում, այլ նաև մի շարք այլ մարզերում և քաղաքներում, բայց դա հիմնականում հակաօդային ուկրաինական պաշտպանության աշխատանքն է, որը մի քանի ժամվա մեջ 200-ից ավել օդային թիրախներ է վնասազերծել, որով փորձում են ռուսները նորից վնասել մեր էներգահամակարգը, բնակֆոնդը, պարզապես քաղաքացիական մարդկանց։ Ցավոք, բեկորներից կան վնասված որոշ շինություններ, տեղ-տեղ հրդեհներ էին բռնկվել, որոնք արդեն մարվել են։ Կրեմլի այս հարվածները, ավել ճիշտ մասսայական հարվածները, ավտոտրենինգի համար են կիրառվում, որպիսի կարողանան պահել ներքին կայունություն, որպիսի սեփական ժողովրդի մոտ պահպանվի տպավորությունը, թե իրենք դեռ պետություն են և այդ պետությունը ինչ-որ բան դեռ կարողանում է անել։ Պատկերացրեք, 200 հարվածային միջոցով խփում են մեկ երկրի։ Սա և զինվորականների, և քաղաքացիականների համար այս թիվը բավականին տպավորիչ է։ Իսկ գիտեք ինչ են ընդամենը կարողանում անել։ Այս հրետակոծության պատճառով Ուկրաինայի մի քանի քաղաքներում էլեկտրաէներգիայի որոշ տեղերում պրոֆիլակտիկ, որոշ տեղեր լարերի վնասման պատճառով անջատումներ են տեղի ունեցել, ինչը բերել է նաև ջրի անջատման մոտ 1 ժամով։ Ես Կիևի տվյալներն ասեմ, հնարավոր է որոշ տեղեր մի քիչ ավել կամ ավելի պակաս լինի։ Ասենք, որ սա դժվար է լուրջ միջուկային տիրության հարված համարել։ Ցանկացած դեպքում լուրջ և միջուկային տերություն բարերը պետք է ճակետների մեջ առնենք։ Այսօրվա գիշերվա և լուսադեմի հարձակման ժամանակ, ավելի կոնկրետ ասեմ, 27 օգոստոսի 26-ին Ուկրաինայի վրա ռուսական օդային հարձակումը մինչ այժմ ամենամեծն էր։ Ռուսաստանը տարբեր տեսակի 100-ից ավել հրթիռ է հարձակել և մոտ 100 շահետ անօթաչու թռչող սարք։ Մինչ այս նրանց ռեկորդը եղել էր 100 հրթիռը նոր տարվա շեմին, որից մեկը ընկել էր իրենց տարածքում և հենց իրենց մարդկանց զոհերի պատճառ էր դարձել։ Ուկրաինայում նոր տարվա շեմին կային ընդամենը մի քանի կոտրված ապակուց վիրավորներ։ Ցավոք, այս անգամ մենք ունենք զոհեր, որոնց թիվը ինչքան էլ քիչ լինի, միևնույն է, մեզ համար ցավ է, և մենք սա անհետևանք չենք թողնելու։ Ինչպես նշեց նախագահ Զելենսկին, ներկայումս ամբողջ երկրում շարունակվում է ռուսական հարվածի հետևանքների վերացումը, ինչպես և նախկինում ռուսական հարվածների մեծ մասը, այս մեկը նույնպես ստորաբար ուղված էր կարևոր քաղաքացիական ենթակառուցվածներին, Խարկովի մարզից և Կիևից մինչև Օդեսա և արևմտյան մարզեր։ Զելենսկին հավելել է, որ հարձակման հետևանքով կան տասնյակ վիրավորներ, դե գիտեք, բեկորներ, կոտրված ապակի և այլն։ Բոլոր տուժվածները ստանում են անհրաժեշտ օգնություն, էներգետիկայի ոլորտում վնասներ կան այն վայրերում, որտեղ եղել են հոսանքազրկումներ, վերականգնողական աշխատանքներն արդեն տարվում են, լույսը մարդկանց վերադարձվում է, սա մեր էներգետիկների հերոսական աշխատանքի շնորհիվ է, նրանք երբեմն շուրջօրյա են աշխատում, պարգ և պատիվ նրանց։ Իմ կողմից ավելացնեմ, որ մեր արևմտյան գործընկերների կողմից տրամադրված օգնությունը հնարավորություն է տալիս արագ վերականգնել ռուսական այս հոգեվարքային ցնցումները, այսպես եմ անվանում նման հարվածները, որովհետև այս հարվածները բացի իրենք իրենց ժողովրդին ինչ-որ բան ապացուցելուց ոչ մի այլ էֆեկտ ունենալ չեն կարող։ Ուկրաինան նախ միացված է եվրոպական էներգոհամակարգին, երկրորդը համապատասխան
միջոցները ձեռնարկել, որպիսի նման հարձակումներից հետո հնարավոր լինի արագ վերականգնել բոլոր վնասված օբյեկտները։ Ինչու եմ ես սա հոգեվարկային ցնցումներ անվանում, որովհետև նրանք արձակում են 100-ից ավել հրթիռներ, իրենց այդքան գլուխ կոված գինժալ հրթիռները, և փաստացի ոչ մի արդյունք չունեն, մեզ չվախեցրեցին, ստիպեցին ընկրկել և ետ կանգնել մեր վճռականությունից, ոչնչացնել թշնամուն մեր հողում, և եթե պետք լինի բոլոր այն վայրերում, որտեղից նրանք կրակ են արձակում։ Սա Պուտինի նոր պարտությունն է, իրենց լեզով ասած «գարա ռադիլա մշ», Պուտին կկաբուչնի լուզեր սնովը ապրաստավալոցելսը։ Հատուկ իրենց լեզով ասում, գիտեմ լսում են և ցանկանում են, որ իմանան, թե ինչպես ենք մենք իրենց վերաբերվում։ Իսկ այն մի քանի անմեղ քաղաքացիականների խլված կյանքերը և տասնյակ վիրավորների համար ռուսները պատասխան կտան։ Հենց այսօր, և պատասխանը կլինի շատ ցավոտ, միայն մի տարբերությամբ. Մեր պատասխանը իրենց վրա կզգան ռուս զինվորականները, այլ ոչ քաղաքացիականները։ Եթե կարդանք ռուսական Telegram կանալները, նրանք մեզ արդեն 100-րդ անգամ ոչնչացրել են, գրեթե մեր ամբողջ օթային պարկի մասին, ըստ իրենց մենք այլևս ոչինչ չունենք։ Դե սպասենք մի քանի ժամ և կտեսնենք, թե այդ ոչինչ չեղածը ինչ նոր կործանումներ կբերի Ռուսաստանում։ Ինչպես ասել Ուկրաինայի պաշտպանության նախարար Ռուստեմ Ումերովը, Կիևը պատրաստում է պատասխան այսօրվա Ռուսաստանի զանգվածային հրետակոծություններին, իսկ եթե նման հայտարություններ արվում են, դա նշանակում է, որ հարվածը լինելու է սովորականից ավելի կործանարար։ Չմոռանամ ասել, որ այսօր ավելի ճիշտ գիշերը մերոնք շատ քիչ ջանքերով արդեն լուրջ վնասներ են բերել թշնամուն, Պայթյուն Օմսկի նավթավերամշակման գործարանում, որտեղ հրդեհ է բռնկվել, ռուսական Էնգելս քաղաքում այսօր բարի դրոնների գիշեր էր հայտարարված, սա այն Էնգելս քաղաքն է, որի օդանավակայանը հաճախ օգտագործվում է ստրատեգիական ռմբակոծիչների կողմից ուկրաինական քաղաքների ռմբակոծման համար, Սարատով քաղաք իր վրա զգաց այն վնասները, որը պարբերաբար զգում են իրենց վրա մեր ուկրաինական քաղաքները, բայց կա մի տարբերություն. Մենք մեզ աշխարհի երկրորդ բանակը չենք հռչակել և միջուկային զենքեր չունենք, դե գիտեք, Բուդապեշտյան մեմորանդումի համաձայն այդ ամենը Ռուսաստանին է փոխանցվել։ Մենք պարզապես ցույց ենք տալիս ռուսներին, որ իրենք են խոցելի, ինչքան շատ երկարացնեն պատերազմը, այնքան ավելի շատ են խոցվելու և այնքան ավելի շատ ցավալի է լինելու հենց իրենց համար։ Բոլոր թվարկածս հարվածները մեր Telegram-յան ալիքին բաժանորդագրվածները վստահ եմ արդեն տեսել են, ավելացնեմ, որ Սև ծովում խոցվել են և այրվում են բոլոր այսպես կոչված բոյկոյի աշտարակները, որոնք ռուսները օկուպացրել էին դեռ 14 թվականին Ղրիմի օկուպացիայի ժամանակ։ Սա նույնպես ոչ միայն տնտեսական վնաս է, նաև հոգեբանական, ռուսները հասկանում են, որ Սև ծովում իրենք ոչինչ չունեն և չեն կարող ունենալ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ ձեր բոլոր լայքերի և բաժանորդագրումների համար, ասեմ, որ մեր Telegram-յան ալիքում օրը 24 ժամվա ընթացքում թարմացվում է լրահոսը և կարող եք վայելել այն բոլոր հարվածները, որը որ ուկրաինական զորքը հասցնում է ռուս ոսոխին։ Ավանդույթի համաձայն կիսվեմ նաև հակառակորդի կորուստների տվյալներով, ըստ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի, հակառակորդի ընդհանուր մարտական կորուստները 22 թվականի փետրվարի 24-ից մինչև այսօր կազմել է գրեթե 609,000։ Մեկ օրվա ընթացքում ոչնչացվել է ևս 4 տանկ, 17 զրահամեքենա, 47 հրետանային համակարգ, 1 ռեակտիվ հրետանային համակարգ, 1 հոպ միջոց, 93 ավտոմոբիլային և հատուկ մեքենաներ։ Իսկ հիմա առաջարկում եմ ձեզ դիտել կարճ հարցազրույց Յանա Գաբելյան Մանթաշևայի հետ, նա մի շատ լավ հայ փորձագետ է, ով Արևմուտքի, հատկապես Եվրոմիության հետ հարաբերությունների այն մասնագետներից է, ում մենք վստահում ենք։ Համոզված եմ ձեզ դուր կգա։ Ես ողջունում եմ մեր լսարանին, այսօր հանդիպել ենք վաղուց սպասված փորձագետի, որը շատ լավ մեզ կարող է բացատրել Արևմուտքի հետ հարաբերությունները, հատկապես Եվրոպայի, Եվրոպագետ Յանա Մանթաշևայի հետ։ Յանա, ողջունում եմ։
Ողջույն, շնորհակալություն հրավերի համար։ Մենք ենք շնորհակալ, որ ժամանակ եք գտել։ Եկեք հերվից սկսենք, հա, ԱՄՆ նոր բազա է բացում Ալյասկայում։ Սա առաջին քայլն է Ալյասկայի ափերի մոտ իր ծովային ներկայությունը վերականգնելու ուղղությամբ։ Ըստ փաստորեն Պուտինը այնքան ամբողջ աշխարհը խառնեց, հասավ Ալյասկայի, բայց այդտեղ կարծես լավ հոտ չի գալիս, հա, դե Չուկոտկանա կողքը, Յակուտյանը, Եկել տեսար Լավյանքի հաղոտարան, հետո խնդիրներ ա ունենալու, նոր խնդիրներ Ռուսաստանի համար։ Հա, բնականաբար ինձ թվում Ամերիկան լավ խնդիրներ կառաջացնի, Պուտինին էլ երևի ինձ մեկ-մեկ թվում ա, որ Պուտինին միշտ դրական լուրեր են հաղորդում, բացասական չեն հաղորդում, որովհետև կարծես թե վերջերս Պուտինը քնած վիճակում է, փորձում է ինչ-որ գործողություններ անել, բայց ամեն դեպքում բոլոր կողմերից հիմա իրան արդեն շրջափակման մեջ ա ինքը եւ հուսամ իր ինչպես ասում են չարի վերջը մի օր կգա։ Ների միջոցով կլինի, արեմուտքի միջոցով կլինի, բայց ամեն դեպքում իր վերջը մի օր պետք է գա անպայման։ Թող վախոցնեն, ոչինչ։ Երեք մեր եթերի տակ մեկնաբանություն կար, արդեն զգուշացնում են, որ Ռուսաստանը պատրաստվում է օգոստոսի 28-ին ետ գրավել ամբողջ Կուրսկի մարզը։ Հետարքիրը ինչ է սպասում մինչև օգոստոսի 28-ը, մինչև մեր զինվորները հյուրանոցներում բրոնի ունեն, թե ինչ։ Իտես այնքան հետարքիրը, երբ որ կարդում ես ռուսական այդ պրոպագանդան, երբ են իրենք ինչ անելու, կամ ասենք ինչպես իրենք այսօր առավոտ նորից փորձեցին մասսայական հարված հասցնել Ուկրաինային, նորից լրիվ ապարդյուն, կամ հոպը ոչնչացրեց, կամ ասենք իրենց արթիրները թանկարժեք, նաև դժվար ճարվող, ասենք ընկան գետը, ընկան մի այնպիսի վայրերում, որ լուրջ վնասներ հնարավոր չի հասցնել, բայց եթե կարդաս ռուսական պաբլիկները, իրենք ներկայացնում են, որ սա Կուրսկի համար պատասխանն էր, դա եթե մենք Կուրսկի մարզում արդեն երկու շրջան ամբողջությամբ մեր վերահսկողության տակ ենք վերցրել, իրենք սահմանափակվեցին քրթիռով, երևի թե այսպես հեռու չեն գնալու, բայց խոսենք մեր խնդիրներից, ԱՄՆ-ն ուսումնասիրում է միջուկային տեխնոլոգիաների համաձայնագրին միանալու Հայաստանի հայտը, փաստացի սա մեր համար շատ դրական լուր է, որը որ կարծես փորձում էին մեզանից թաքուն պահել, հա, ինչս կարծում հնարավոր է, որ Հայաստանի հայտը բավարարվի, եւ սա լուրջ դիվերսիֆիկացիոն պրոցես կարող է սկսել։ Նայեք, դա շատ կարևոր է մեր դիրքորոշումը, որովհետեւ Ամերիկան լինի, Եվրոմիությունը լինի, Իսրայելը լինի, յուրաքանչյուր այլ պետություն ինքը կարող է առաջարկել բազում տարատեսակ ռազմական օգնություն լինի կամ չգիտեմ, փորձ ձեռք բերել, որ օրինակ Հայաստանը ավելի շատ ուժեղանա, բայց դա շատ կարևոր է, օրինակ մեր իշխանության դիրքորոշումը ոնց է։ Եթե մեր իշխանությունը ինքը էլի գնա եւ վախից ելնելով երևի չգիտեմ Ռուսաստանի հետևից, ապա մենք ինչ էլ ուզում Ամերիկան մեզ առաջարկի, մենք ոչինչ չենք կարողանալու անել։ Այս պարագայում, նման պարագայում կարծում եմ, որ ես ավելի շատ վախենում եմ, որ վերջի վարկյանին մեր իշխանությունները դեմ դուրս կգան եւ որևէ բանի քալի նորից չեն գնալու։ Հենց գալիս է, որ իրանք պետք է ռիսկով ինչ-որ մի հատ քալի գնան, ինչ որ մի բան իրենց խանգարում է եւ իրենք հետ են քաշում ու ստացվում է, որ մենք նորից ընկնում ենք, այսպես ասած, Ռուսաստանի հեգեմոնիայի տակ։ Մեզ հիմնականում դա է խանգարում։ Մեզ խանգարում է, որ մենք չգիտենք արդյոք մենք ինչ քաղաքականություն ենք ուզում տանենք, ուր ենք ուզում գնանք, ու հետ ինչ ռազմական գործողություններ ենք ուզում համագործակցություն ենք ուզում մենք իրականացնենք։ Ինձ թվում է, այս պայծրությամբ ինքը շատ լավ առաջարկա, բայց ես հիմնականում մտավախությունը մեր իշխանությունների մեջ եմ։ Եվ իհարկե ինչ է կարող է եւ վախենալ նաեւ կներեք Ադրբեջանի խոսույցներից, որը գրեթե ամեն օր սպառնալիքներ է։ Հենց մենք փորձում ենք մի փոքր զինվել, Ադրբեջանը շատ ուժեղ սպառնալիքներ է հնչեցնում, որից եւ ֆինան վախենում է Նիկոլը, թե չգիտեմ այնտեղ այլ ինչ-որ համաձայնություններ կան, դրա մասին չեմ կարող ասել։ Գիտեք ինչն է հետաքրքիր, դες ասում ենք վախենում է, չէ, բայց իրեն սպասարկող կատեգորիա կա, մենք նրանց սազանդարներ ենք ասում։ Հիմա արդեն ավել ենք զարգացրել սազանդարների ինստիտուտ, մի ամբողջ ձևավորվել է։ Այն օրը կարդում եմ վերնագիր, որ ասում էր իրենց Եվրոպամետ ձևացնող ուժեր են, որ Բաքուն մեր գնած զենքերին հակազդելու խնդիր ունի։ Երևի խոսքը գնում է Սեզարների կոնտրակտի մասին, որը որ
Ну, լավագույն դեպքում մենք կստանանք տարուկես հետո, որովհետև 6-ը երկիր կա հերթի մեջ եւ առաջնահերթությունը իհարկե Ուկրաինայի պատերազմինն է։ Այսինքն մարդիկ չստանալով զենքը նորից կարծես են Բաքվում թեյ խմելու տենդենսն է։ Ես ստիպած եղա եթեր անել եւ բացատրել, որ մինչ մերոնք խոսում էին Սեզարների մասին, Ադրբեջանը արդեն երկու պայմանագիր է կնքել եւ մի պայմանագիրը արդեն ռեալիզացրել է։ Սեզարները լավ զենք են, բայց Եվրոպայում ավելի լավ արտադրվող զենքեր կան եւ ցավոք սրտի Ադրբեջանը մեծ քանակությամբ արդեն ձեռք է բերել հենց միայն այդ տեսակին։ Իրանք գիտեք, չէ, ինչ որ բարդույթներ ունեն, որ հայերին պատասխանեն հենց այն ուղղությամբ, որտեղ որ հայերը ցանկանում էին, ասենք, իրենց լավ զգալ։ Ցավոք սրտի այդ տենդենսը կա, չես կարողանում հասկանալ, ասենք, Փաշինյանը վախենում է, թե Փաշինյանի սպասարկող անձնակազմն է վախենում, ընդհանուր խառնաշփոթ է։ Մի կողմից իշխանությունները արձանագրում է, որ գնում է դեպի Եվրոինտեգրում, հետո հասկանում ենք, որ խոսքը ընդամենը լավագույն դեպքում կարող է լինի ՍԵՊԱ պլյուսի մասին, երբ որ մենք դրա մասին խոսում էինք, որ դեռ Մյունխենյան կոնֆերանսից, որ Հայաստանի ներկայացուցիչները ամբողջովին տապալել են Եվրոինտեգրացիոն պրոցեսները, նրանք ապրիլի 5-ը, որը որ տապալման գիզակետներ, հա, չգիտած կային մարդիկ, իրենց փորձագետ ներկայացնող, միջելոց շատ վաղուց եվրոպական գրանտներով աշխատող, որ ներկայացնում են ժողովուրդ, հաղթել ենք, եթե նկատեցիք, Պիտեր Ստանոն ապրիլի 5-ը նույնիսկ չնշեց վերջի հարցազրույցի ժամանակ, նոսա միջազգային պրակտիկա է, տապալման այդ առիթները աշխատում են կողքով անցնել, հա, շեշտավորել։ Ինչպես հասկանալ, ինչ է կատարվում հայ-եվրոպական հարաբերություններում, որովհետև մարդիկ, մենք տեսնում ենք եւ սոցիոլոգիայից, եւ ընդհանուր մեր լսարանի տրամադրություններից, զգտում ունեն մարդիկ դեպի արևմուտք, բայց այն իրականությունը, որը որ կա, կարծես ավելի շատ խապկանքի է նման։ Հա, իրականում իրականությունը հետևյալն է, որ մենք լիովին առայժմ կախվածություն ենք Ռուսաստանից, ու սկսած էներգետիկ դաշտում, հա։ Եթե դու տարիների ընթացքում չես փորձում քալեր ձեռնարկես, որ քիչ թե շատ քո տնտեսությունը ազատես Ռուսաստանի, այսպես ասած, ջիրաններից, հեգեմոնիայից, եւ անմիջապես ասել, որ մենք վաղ գնում ենք դեպի Եվրոմիություն, բայց որևէ քալ չձեռնարկելով, դա ինձ համար ամեն դեպքում անլուրջ է, որովհետեւ դեպի Եվրոպա գնացող պետությունը, որը դրել է նման նպատակ, դու պետք է տեսնես, որ ինչքան է գոնը 4 տարվա ընթացքում, գոնը պատերազմից հետո պետք է հստակ արդեն քալեր ձեռնարկվեին։ Օրինակ ՍԵՊԱ-ի հետ կապված որևէ քալ առայժմ չի ձեռնարկվում։ Ինչ վերաբերվում է մի խումբ մարդկանց, ովքեր իրենք փորձում են մարդկանց համոզել, որ այ մենք հիմա վաղը գնում ենք դեպի Եվրոմիություն, ինձ թվում է իրենք ընդամենը խաղում են մարդկանց գիտելիքների վրա, հա, որովհետև ամեն երկրորդը կներեք չպետք է իմանա, թե դա ինչ գործընթաց է, դա ինչ երկարատև գործընթաց է իրականում, դա կարատևի 10 տարի, 20 տարի, 25 տարի, շատ լուրջ մեծ գործընթաց է, ես չեմ խոսում արդեն ներքին բարեփոխումների մասին, սկսած տնտեսական ոլորտում, վերջացած սոցիալական բարեփոխումներից։ Դա նաև ֆինանսավորումն է, որը Եվրոմիությունը կֆինանսավորի, թե չին ֆինանսավորի, դա բավականին մեծ գործընթաց է։ Սա նաև պետք է լինի ամուր իշխանություն, որը կամք կունենա եւ քալ առ քալ բոլոր ոլորտներում այդ բարեփոխումները իրականացնեն։ Արդյոք իրականացնեն, թե չեն իրականացնի տարիների ընթացքում, դա էլ է բավականին մեծ հարց։ Եվ մյուս կարևոր հարցը կանում է նրանում, որ մենք այսօր ընդհանրապես գտնում ենք գոյություն խնդիրների առաջ, հա, մեր վաղը արդեն գիտեք, Ալիևը արդեն սպառնում է Պուտինի հետ միասին, որ ինքը փորձելու են Սյունիքի միջանցքը վերցնել։ Կամ որոշ մարդիկ փորձում են Եվրոմիություն, Եվրոինտեգրման այդ հարցը բարձրացնելով փորձում են մեզ շեղել բավական ավելի լուրջ խնդիրներից, կամ, չգիտեմ, ընդհանրապես սպասարկում են, որտեվ այնպես չի թվա, որ ես Եվրոմիությանը դեմ եմ, ամենևին ես շատ կուզենա, որ մեր պետությունը իսկապես դնի իր հանդեպ նման նպատակ եւ քալ առ քալ գնա, բայց առաջին հերթին դու պետք է դուրս գաս Ռուսաստանի հեգեմոնիայի տակից, Ռուսաստանի եւ նաեւ արդեն Ադրբեջանի հեգեմոնիայի տակից։ Եթե դու լիովին քո տնտեսությունը կապված Ռուսաստանից, չգիտեմ, բավականին բարդ է գնալ նման քայլերով դեպի Եվրոմիություն։ Այն դեպքում, երբ, ինչքան գիտեմ, մասնավոր բազմաթիվ բեռնատար փոխադրամիջոցներ այսօր, քանի որ Ռուսաստանը 20-ի տակ է, Հայաստանը բավականին լավ օգնում է իրենց, անընդհատ բեռնատարան են գնում, ապրանքներ են տանում, դրա համար, չգիտեմ, չքանով է հիմա այդ օրակարգը անկեղծ։
եւ ոչ կեղծ, զուտ փակելու այն իրավիճակը, որ մենք այսօր ունենք։ Իսկ դա ամենառաջինը Զանգեզուրի միջանցքն է, որը իրանք պատրաստվում են ըստ իրանց աշնանը ամեն դեպքում վերցնել։ Իմիտացիոն պրոցեսները այնքան շատ են, որ մարդիկ արդեն չգիտեն ինչպես տարբերել, հա։ Եվրոպայից են խոսում մարդիկ, ովքեր Եվրոպայում, չգիտեմ, բացի հյուրանոցների, շվեյցարներից այլ մարդկանց չեն ճանաչում, պրոցեսներից տեղյակ չեն, ինչ է կատարվում, ինչ պետք է լինի, հա։ Տես, օրինակ, ես մեր լսարանին ասեմ, որ Յանայի հետ հարցազրույցի մասին մենք վաղուց էինք պատրաստվում անել, բայց մեր արևմտյան գործընկերները հենց իրենք են մատանշել, թե ինչու նման մասնագետը մինչև հիմա մեր հյուրը չի եղել։ Սա երևի թե ես պետք է շատ ամաչեմ, որ մինչև հիմա դեռ հնարավորություն չենք ունեցել անջելու, բայց տես, փոփոխարեն հրավիրում էինք տարբեր մարդկանց տարբեր կարծիքներ լսելու։ Մարդիկ լուրջ դեմքով նստած մսպատում էին, որ Հայաստանը գնում է արևմուտք, բայց երբ որ խորանում ես նրանց գիտելիքների մեջ, նրանք նույնիսկ ինտեգրացման պրոցեսը չեն պատկերացնում, հա։ Մենք 2013 թվականին այն ինչ որ ընդհատեց Սերժ Սարգսյանը, մենք եւ Ուկրաինան, Մոլդովան, Վրաստանը ունեինք եւ ասոցացման հնարավորություն, եւ ասոցացումից հետո Եվրոմիության թեկնածու դառնալու հնարավորություն, եւ հետագայում Եվրոմիության անդամ դառնալու թեկնածություն։ Փաստացի այսօր այն վիճակը, որ կա, այդ ՍԵՊԱՆ պայմանագիրը զիջում է նույնիսկ, ես շատ եմ այս օրինակը բերում, Եգիպտոսի Եվրոպայի հետ ասոցիացիայի, Եվրոմիության հետ ասոցիացիայի պայմանագրին, կամ ասենք, չգիտեմ, Մարոկոյի, ճիշտ է, նրանք բացի ասոցիացիայից անդամ դառնալու հնարավորություն չունեն, մեզ այդ հնարավորությունը տրվել էր 13 թվականին, Սերժ Սարգսյանը այս ամեն ինչը կանգնեցրեց։ Հիմա, որպեսզի նոր պրոցես սկսվի, սրա համար պետք է Եվրոկոմիսիայի կողմից նոր մանդատի ձևավորման պրոցես սկսվի, կամ Հայաստանը ինչ-որ կերպ պետք է փորձի վերադառնա, ասենք, ասոցիացիայի օրակարգին։ Ըստ ձեզ, ո՞ր ճանապարհն է ավելի դյուրին, ավելի արագ այս պահին, այսինքն հնարավոր է արդյոք վերադառնալ ասոցիացիայի պայմանագրին, որպեսզի գոնե մեր գործընկերների հետ ունենան նույն հավակնությունները, ինչ որ ունի Ուկրաինան, Վրաստանը, Մոլդովան, թե պետք է սպասենք նոր մանդատի Եվրոկոմիսիայի կողմից։ Ինձ թվում է առաջին հերթը պետք է ՍԵՊԱ-ի բոլոր կետերը իրականացնենք, որովհետև քանի դեռ դու ՍԵՊԱ-ի բոլոր կետերը չես իրականացրել, այդ բոլոր այդ բարեփոխումները դու չես իրականացրել, բավականին դժվար է, որովհետև Եվրոմիությունը պետք է տեսնի, որ դու այդքան քաղաքական կամք ունես եւ քո իշխանությունը ջանք է գործադրում, որ բոլոր կետերը փոխել։ Այնտեղ օրենս դրական փոփոխություններ պետք է ներառվեն, սոցիալական պետք է ներառվեն, այնտեղ կրթական պետք է ներառվեն։ Կետերը բավականին շատ են, դրա համար եկեք սկզբից մենք անենք այն, ինչ որ մենք ստորագրել ենք, եւ բոլոր այդ կետերը, որոնք որ մենք վերցրենք, պարտականություն իրականացնենք, նորացնենք երկրորդին, որովհետեւ եթե դու չես անում մեկը, քո հանդեպ այլևս որևէ վստահություն չի լինի, որ դու նորից կսկսես գործընթացը եւ նորից դու պրավալի չես տա։ Փաստացի մենք դա պրավալ ենք տվել, մենք մնացինք միևնույնը վախից, թե չգիտեմ ինչից, էլ Ռուսաստանի հեգեմոնիա տակ մնացինք, ու դրա շուշ մենք իսկապես որևէ քայլ չենք անում, իսկ դա մեզ համար շատ լուրջ ճակատագրական կարող է լինել։ Վրաստանը մեզ այսօր օրինակ, այնքան գումարներ ներդվեցին Վրաստանում, բայց ինքը այդքան կամք չունեցավ դուրս գալի վերջո Ռուսաստանի ճիրաններից, կամ կլինի այնտեղ կապիտալի կուտակում կանհատական, դա արդեն այլ խնդիր է իհարկե։ Նո, մարդկանց անհատական կապիտալներ կապ ունի մեծ, որ չեն ուզում դուրս գան։ Եկեք ենթադրենք, որ Փաշինյանը ունի քաղաքական կամք, գոնե ընտրություններին ընդառաջ, ասենք, նոր փորձում է Հայաստանը նոր ուղով տանել։ Եկեք ենթադրենք, հա, չնայած նրանց քայլերից դա չի երևում, բայց ենթադրենք, ասենք, թե կատարեցին ՍԵՊԱ-ի բոլոր պայմանները, ներքին ռեֆորմները երկիրը պատրաստեցին, բերեցին այն մակարդակին, որը որ պետք է, դրանից հետո մենք պետք է նոր մանդատ ստանանք Եվրոկոմիսիայից, որպեսզի ասոցիացիայի պայմանագիր կնքենք, թե հենց ՑԵՊԱ-ի պայմանները իրականացնելը արդեն բավարար կլինի։ Այսպես ասած, իրանք եթե տեսնում են, եթե դու բոլոր կետերը դու իրականացնում ես, ապա իրանք քեզ վերցնում են որպես
Եթե չանց խանում դեղ առանձին էլի կետեր կան, որոնք էլի Հայաստանը պետք է իրականացի բացի ՍԵՊԱ-ից, ու եթե դու այդ բոլոր կետերը իրականացում ես, դրանից հետո արդեն իրանք որոշում են կայացնում, քեզ տալ, թե չտալ։ Ես դա էլի ելեմ ասում, դա բավականին շատ մեծ երկար գործընթաց է, դա մի տարվա, երկու տարվա գործընթաց չի, դա կարա 15 տարի տևի։ Իսկ 15 տարվա ընթացքում կարոսկի Եվրամիությունը այլևս գոյություն չունենա, եկեք դա էլ հաշվի առնենք։ Նո, բուն Եվրամիության ստրուկտուրան կարող է փոխվի, արժեքները կարող են փոխվել, շատ բաներ կարող են փոխվել, միջև մենք հասնենք այդ նպատակները, բոլոր նպատակները, եթե մենք իրականացնենք։ Նա իմ ջելոց թեմային կարծես թե շատերը աշխատում են չանդրադառնալ, բայց այն տրանսֆորմացիաները, որ կատարվում են և Եվրամիությունում և ՆԱՏՕ-ում, դրանք հաստատ ձևափոխվելու են և նոր կարգ է ձևավորվելու, որովհետև նույն Հունգարիայի կամ չգիտեմ Սլովակիայի պես պետությունները, որ սկսել են իրենց կամքը թելադրել դոնոր պետություններին, սա նորմալ չէ և այսպես երկար շարունակվել չի կարելի, այս մի հարցը, ասենք, չգիտեմ, ուղարկում են Օրբանին սուրճ խմելու, որպիսի իր բացակայությամբ ինչ-որ հարց լուծեն, բայց այսպես երկար շարունակվել չի կարող։ Ուկրաինայում պատերազմը ցույց տվեց նույնպես, որ ՆԱՏՕ-ն որպես անվտանգության ճարտարապետություն ճակեր է տվել և նոր մոտեցումներ են պետք, և հիմա ավելի շատ ՆԱՏՕ պլյուս ձևաչափի մասին է խոսքը գնում, որ ինչը որ Ուկրաինան գործնականում իրականացնում է, փաստացի ՆԱՏՕ-ի երկրների հետ երկկողմյա պայմանագրեր կնքելով, կարևորը ինչպես ասում են գործն է, չէ, ասում ճաշկի իլի եղեց, հա, կարող ես նպատակ դնել, կներես նպատակ դնել, նպատակները բոլորը դա իրականացնես, բայց աշխարհը այսօր շատ արագ է զարգանում, ինքը շատ արագ է փոխվում, դրա համար դու դա պետք է հաշվի առնես, որ նույն Եվրամիության ստրուկտուրան կարող է փոխվել, որտեղ այսօր այնտեղ էլ ներսում կան կոնֆլիկտներ, հա, Ուկրաինայի պատերազմի հետ կապված, Ֆրանսիան ասում է պետք է զենք տան, դե Գերմանիան հետ է քաշվում, հա, անընդհատ ինչ-որ տես կոնֆլիկտների մեջ են, այդ կոնֆլիկտները մենք չգիտենք դեպի ուր կարող են տանել, ինչ ձևի կարող է տրանսֆորմացիա ենթարկվի նույն Եվրամիությունը մի 10 կամ 15 տարի հետո, ես ասում եմ 10-15 տարի հետո, որտեղ բարեփոխումները մի տարվա ընթացքում չեն իրականացնում, անհնար, դրա համար եմ ես ասում 10-15 տարի, եթե ոչ 20։ Իմ ջելոց Ֆրանսիայի, Գերմանիայի դա իրենց ներքին պայքարն է, Ֆրանսիան ավելի շատ խոսում է զենքի տրամադրման մասին, բայց իրականում ավելի շատ զենք տրամադրում է հենց Գերմանիան, ընդհանրապես մի զինատեսակի մասին է խոսքը, որ մենք շատ կուզենայինք, որ ունենայինք Գերմանիայի զինանոցից, բայց չենք ստացել, Ֆրանսիան ավելի շատ խոսում է, դե մեր համար կարևոր է, որ հիմա և խոսեն, և գործեն, հատկապես Կուրսկի օպերացիայից հետո շատերի մոտեցումն է փոխվել, եթե այն մարդիկ կային առաջ ասում էին, որ անտարբեր են Ուկրաինայում այն ամենին, ինչը կատարվում է Ուկրաինայում, հիմա նրանց մեջ մրցակցությունը, թե ով է ավելի Ուկրաինայի բարեկամ և ով է ավելի շատ և ավելի վաղուց Ուկրաինային զենք մատակարարում, որպիսի հաղթի չարիկայիսրության, այսինքն Ռուսաստանի իրական դեմքը բացվել է, և հասկացան, որ այդ փչած փուչիկը, որից որ իրենք տարիներ շարունակ վախեցել են, նաև պրոպագանդայի միջոցով, որ ռուսական, ասենք, կապիտալը ձեռք էր բերում արևմտյան լրատվամիջոցներ և արևմտյան լրատվամիջոցների նյուս ֆիդը հոսը չէր տարբերվում գրեթե Russia Today-ի լրահոսից, մարդիկ բոլոր կողմերից գուժում էին, որ հիշեք պատերազմի սկիզբը, որ Ուկրաինային մի քանի օր էին տալիս, որ մի քանի օր հետո Ուկրաինան կավարտվի, բայց հիմա Պուտինը վրեժ է լուծում մեզանի դրդիրներով Կուրսկի մարզից երկու շրջան կորցնելու համար, ամեն ինչ արդեն պարզ է, հիմա փոխվում է նաև ամերիկյան ընտրական պրոցեսը, չնայած այն մարդիկ, ովքեր որ Հայաստանում հույսը դրել էին, որ Քամալա Հարիսը կգա և շարունակի Բայդենի գիծը, հա, այսպես ասեմ, նրանք էլ են սխալվում, և երևի թե նման մարդկանց համար ավելի շահայական կլիներ Թրամփի գալը, որովհետև դա իրանց ստիպած կներ աշխատելու, որ ցանկացած դեպքում ով էլ գա Ամերիկայի Միացյալ Նահանգների, հույսը պետք է դնենք մենք մեր վրա, աշխատել է պետք, օրերս վերջանցած շաբաթ կարծեմ երկու ամերիկանագետի հետ հարցազրույց արեցին, մեկը նաև սպիտակնան խորհրդականներ, նրանից հետո որոշ հայ դիվանագետներ շատ տխրել էին,
ես զարմացա, ասում եմ, բայց ինչի, կարծես հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում, Օբրայնի արած այդ հայտարարություններից, որից որ նեղվել էին, այդ ամեն ինչը բացատրվեց, որ Օբրայնը 3 ամիս հետո ընդամենը իրեն նոր աշխատատեղ պետք է փնտրի, եւ պետք չէ Օբրայնի հայտարարությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների վերագրել, հա, գիտես չէ, 5-րդ չարասյունը ինչ որ լսել էր Բաքվից, այդ ամենը փորձում էր հակաամերիկյան ոգով ներկայացնելու, դիվանագետները տխրել էին, որովհետև փաստորեն ստացվում է իրենք պետք է ինչ-որ քայլեր անեն, իսկ ինչ անեն ըստ երևույթի չգիտեն, որովհետև եթե առաջ աշխատել են Մոսկվայից ինչ կասեն են կանեն, հիմա Մոսկվան էլ ասելիք էլ չունի, որովհետև մեկն էլի Մոսկվայի տեղ մասի, հիմա պետք է աշխատել, որովհետև իրոք էգզիստենցիալ խնդիր ունեն։ Այո, մենք սովոր ենք, որ մենք տեսնենք ով Ամերիկայի նախագահ լինելու, մի գիծ ենք մեզ օգնի, տեսնենք ով Ֆրանսիայի նախագահ լինելու, մեզ կօգնի, մենք անընդհատ հույսներս դնում ենք դուրսը, բայց ոչ ներս, հենց մենք կհասկանանք, կհասունանանք քաղաքականապես, որ հույսներս պետք է մենք մեր վրա դնենք եւ մենք թելադրենք մեր օրակարգը, թե մենք ինչ ենք ուզում, այդ ժամանակ արդեն բավականին հեշտ կլինի, ով է լինի արդեն Ամերիկայի նախագահ, հաշվի առնելով նաեւ իրանց քաղաքական դիրքորոշումը, իրանց աշխարհայացքը, իրանց քաղաքական նպատակները նաև Հյուսիսային Կովկասում, այդ ամեն ինչը հաշվարկելով, իսկ դրա համար պետք է նաև փայլուն մասնագետներ, մենք ինքներս մենք պետք է հասկանանք, լավ, մենք դրանից ինչ կարող ենք օգուտ քաղել, ոչ թե իրանք պետք է մեզանից օգուտ քաղենք, այլ մենք իրանցից պետք է օգուտ քաղենք, եւ քանի դեռ մենք դա չենք ձևակերպել, մեզ համար բավականին բարդ է լինելու, դրա համար մենք միշտ նայել ենք, տեսնենք մեր վերևի կայսրությունը ինչ ա մեզ ասելու, մեզ ինչ ա պետք։ Մենք այդքան սովոր ենք, որ Ռուսաստանն է մեզ թելադրում, որ մենք մոռացել ենք, կամ մենք չգիտենք, իսկ մենք ինչ ենք ուզում, մենք չենք սովորացել ինքնուրույն քայլեր ձեռնարկել։ Միջայլոց շատերը նկատեցին, երբ որ Եվրոպարլամենտում Փաշինյանը ասաց, Հայաստանը պատրաստ է խորացնել հարաբերությունները Եվրոմիության հետ այնքան, ինչքան կուզանա Եվրոմիությունը, բոլորը տարակուսել էին, երբ որ դրա մասին մենք խոսում էինք, մեզ ասում էին, ինչը կամ են խոսքից կպչում, դա ինքը բարի ցանկություններով է ասել, բայց Պիտեր Ստանոն իր վերջի հարցազրույցում պատասխանեց եւ ասաց, որ իրենք փորձում են հասկանալ, թե որքան է Հայաստանը պատրաստ խորացնել հարաբերությունները Եվրոմիության հետ, սա շատեր չլսելու տվեցին, թե դա պատասխան չէ, թե մարդիկ կարող ասեն Պիտեր Ստանոն Եվրոմիության, չգիտեմ, անունից չի կարող խոսել, թե ոչ, մենք որ գիտենք, որ կարող է խոսել եւ հստակ ինչ խնդիրներ է դրված, մենք գիտենք ինչ խնդիրներ է դրված Մյունխենյան կոնֆերանսի ժամանակ, երբ որ Հայաստանը մեծ պատվիրակությամբ ներկա էր եւ հայերից շատ մեծ սպասումներ կային, այդ սպասումները պետք է արդարանային իրոք ապրիլի 5-ին, որոնք չկատարվեցին, ինչ որ առասպելական այդ խաչմերու ծրագիրը ներկայացվեց, որը իհարկե եվրոպացիները իրենց դասիրակության, դե իրանք բան են անում, ոնց որ բնականաբար իրանք մեր փոխարեն չեն կարա ասեն, ոնց որ խաղացան խաչմերուկ եք ուզում, թե դուք ինչ եք ուզում, բնականաբար այն ինչ որ Նիկոլենկը ցույց է տվել, դա անհեռանկար, ոչ մի տեղ չտանող, ինչ որ նույնիսկ մանկապարտեզի մակարդակի քաղաքական ինչ-որ ծրագիրը, մենք այդպես է չսովորեցինք մեր քաղաքական օրակարգը առաջ տանել, նույնիսկ Եվրոմիությունը, մի հատ նայեք Ալիևը ոնց է ինքը առաջ տանում իր օրակարգը, նույնիսկ եթե մենք դա համարում ենք ավտորիտար, բռնապետական, ֆաշիստական, ինչական, հա, միևնույն է, ինքը նույնիսկ Եվրոմիությունում, Եվրոպայում, ԱՎՄ, Ամերիկայում, լավ, Չինաստանում, թող լինի Ռուսաստանում, ինքը շատ լավ իր լոբինգը տանում է, ինքը չի էլ նայում, որ երբ իրեն քննադատում են, անվանում են, դե չգիտեմ, բռնապետական ինքը երկիրը, բայց ինքը իր շահերը գիտի, ինքը կարողանում է միջազգային հարթակում հաղթել, իսկ մենք չենք կարողանում, կամ չեն կարողանում, կամ չեն ուզում, կամ մեզ թույլ չեն տալիս։ Այ հետարքիր էր միջելոց ռեակցիան, երբ որ Պուտինի այցը Բաքու, այսպես ասեմ, նախին չինովնիկները կամ դեպուտատները Հայաստանի քայլեր էին սպասում Կիևից, որ Պուտինը գնացել է Բաքու, այն ժամանակ, երբ որ Հայաստանի արտգործնախարարությունը ձայն չէր անում, չէ՞ որ Պուտինը Հայաստանի դաշնակիցն է, առաջին հերթին հենց Հայաստանից պետք է լիներ, այն ռեակցիան, որը որ պետք է լիներ Ուկրաինայում, Ուկրաինայում կա, իհարկե մեծ աղմուկ կա հասարակական դաշտում, վերլուծական դաշտում, մարդիկ կան, որ հենց իրենց Facebook-ներում գրեցին, որ իրենք երկար տարիներ սխալվել են պատկերացնելով, ասենք, Ադրբեջանի կերպարը, եւ այս ամենի ֆոնին Ադրբեջանը ակտիվացրեց իր 30 տարվա հազարավոր պատրաստված խոսող գլուխները
որ այս ամենը արվում է, որպեսզի լեզու գտնվի, որպեսզի խաղացումը մոտեցվի եւ այլն եւ այլն, այսինքն Ադրբեջանը միշտ գտնում է ինչ ասելու, իսկ երբ որ խոսքը հասնում է, ասենք ես երեկի եթերի մեջ մի քիչ քննադատեցի շնորհավորական խոսքը Փաշինյանի, որովհետեւ այն ինչ որ կարող է ասել Փաշինյանը, ադրբեջանցիները դրա մասին երազել չեն կարող, որովհետեւ այն համայնքը, այն հազարամյա կապերը, որ կա, այն հայերը, որոնք հանդիսանում են նաև Ուկրաինայի հպարտություն, այն տասնյակ հազարավոր հայերը, որ կռվում են Ուկրաինայի կողմից, այս ամենը Ադրբեջանը չունի։ Ադրբեջանը կարող է լավագույն դեպքում հավաքի մի 1000 զինվոր, որոնք որ հենց Ադրբեջանից են եկել եւ կռվում եւ փորձի սրանով պրոպագանդա անել։ Իսկ այն, որ մենք ունենք եւ դա բնական է եւ հենց անկախության օրվա նախորդին Փարաջանովին որպես ազգային լեգենդի կոչում տրվեց եւ այլն, այս ֆոնի վրա շնորհավորանքը կարծես շատ հենց տպանցիկ տպավորություն թողեց, իսկ այդ ֆոնի վրա նաև կաթողիկոսի հայտարարությունը, որը որ միջամտեց Ուկրաինայի ներքին հոգևոր կյանքին, սա արդեն լրիվ տարօրինակ էր, կարծես թե իրեն դուր չէր եկել, որ կան հակա ադրբեջանական տրամադրություններ, նա փորձեց բալանսավորել, որ նաև հակահայկական տրամադրություններ ստեղծի, բայց չի ստացվի, որովհետև Ուկրաինայում շատ լավ գիտեն, թե ովքեր են հայերը, հայերը հազարամյակներով այստեղ ապրում են, առնվազն 12 դար, 11-ից ավել, և ասենք դժվար է կողքից ինչ-որ մեկի հայտարարությամբ փորձել լուրջ վնասել։ Իհարկե Սերժ Սարգսյանի Ղրիմի այսպես կոչված ռեֆերենդումի ֆոնի վրա առած հայտարարությունը իր հետ կթողել է, որ այսօրվա հայկական դիվանագիտությունը աշխատում է նույնպես կողքով անցնել և այդ քայլը չքննարկել և չընդունել, որ դա եղել է թեկուզ և նախկին իշխանությունների, բայց սխալը, որովհետև դա մեկ այլ պետության տարածքի անեքսիայի մասին էր խոսքը, և դա բերել կապել մեր մաքուր արցախյան հարցի հետ, դա առաջին հերթին վնաս էր հենց Արցախին, ինքը ինչ որ Պուտինին էր, չգիտեմ, ուզում լավություն առած լիներ, բայց իրականում վատություն արեց հենց հայ ժողովրդին և Արցախին։ Այսպես երկար կարող ենք քննադատել, արի փորձենք հասկանալ ինչ է կատարվում տարածաշրջանում, նոր արաբա-իսրայելական սրացում և այս ֆոնին Հայաստանում լավ հեծանվասքեր են կատարվում, որոնք կարծես թե ուղղված չեն ինչ-որ երկիրը պաշտպանելուն, հա։ Չես կարծում, մի քիչ շտապեցին Պաղեստինը ճանաչելու պրոցեսը, մի քիչ առաջ գցելու։ Շտապեցին, ինձ թվում է, դա ամենամեծ քարը գցեցին մեր գլխին, չեմ կարծում, որ նրանք շտապեցին, իրանք նման բան չպետք է անեին, ինձ թվում է։ Ամեն դեպքում պետք է մենք հասկանանք, որ Իսրայելը Ադրբեջանի հետ բավականին սերտ կապեր ունի, և ամեն քայլ անելուց առաջ միան դու պետք է հասկանաս դու ինչ տարածաշրջանում ես գտնվում, դու ինչ վտանգների մեջ կարող ես լինել, առավել ես այն ժամանակ, երբ դու անվտանգության քո հարցերը բավականին շատ վատ վիճակում են, և ընդունելուց առաջ միան պետք է հազար անգամ միան մտածես կամ գոնե մասնագետների հետ խորհրդակցել։ Ես այդպես եմ կարծում, չգիտեմ։ Գիտես ինչն էր հետաքրքիր, ես զարմացել էի շատ մեկնաբանների այդ ոգևորությունից, մարդիկ կային ասում էին, որ դա շատ լավ է, որ ճանաչել է Պաղեստինի անկախությունը, որ դա արաբական երկրների հետ արագ շատ լուրջ ինչ-որ հետևանքների կբերի, մի շատ սրամիտ վերլուծաբան ասաց, որ սա մեզ հնարավորություն կտա Հորդանան սնունդը արտահանելու, հաստորեն մենք Պաղեստինը ճանաչել էինք Հորդանան սնունդը արտահանելու համար։ Ճանաչեցինք, քանի ինչքան վաղ արդեն անցել է, ես ուզում եմ հասկանամ, ես դա ինչ տվեց իրականում, ոչինչ, ինչ-որ օգուտ տվեց, ոչինչ տվեց, բացի նրանից, որ Իսրայելը ավելի շատ ատամներ ունեցավ մեր հանդեպ, և ավելի շատ սկսեց օգնել ադրբեջանցիներին։ Իմիջիալոց, որ ասեմ, ինչ-որ պետական մակարդակով հատուկ պրոցեսներ են սկսվել, ոչ, կա վատ նստվածք, ես արեցի վերջերս նույնիսկ զինվորականի հետ հատուկ արեցի հարցազրույց, և ի զարմանս ինձ նա բավականին խորը քաղաքական գիտելիքներ ուներ և ձևակերպումներն են շատ հետաքրքիր։ Մենք խոսացինք ինչ է հարկավոր, որպեսզի Հայաստանի և Իսրայելի հարաբերությունները ավելի մոտեցնել, ինչու ռազմական փորձագետի ասեմ, որ քանի որ Ուկրաինայում պատերազմը, մենք շատ կապեր ունենք Իսրայելում ռազմական փորձագետների հետ, որոնք իհարկե իրենց խորհուրդներով շատ են օգնում պատերազմի ընթացքի ընթացքը մեր օգտին փոխելուն,
հատկապես կարևոր է գիտես մշակույթը փոխել, երբ որ մենք հայ լրագրողները միշտ աշխատում են կորզել իրենց զրուցակցից ինչ-որ մի պոզիտիվ բան Հայաստանի մասին, ընտրում են կամ հայի բարեկամ, հայի կնոջ, հայի ամուսնու ինչ-որ մեկին գտնում են, որ իր հետ հարցազրույց անեն, որով որ Հայաստանի մասին ինչ-որ լավ բան ասի, իրականում այն մարդիկ, ովքեր որ հարցեր են լուծում Հայաստանի մասին, քաղաքականություն են ձևավորում, նրանց հետ կարծես հարցազրույցները առաջին պլանում չեն, չեմ ասի, որ չկան, բայց առաջին պլանում չեն։ Մենք սիրում ենք, որ մեզ գովում են, մենք սիրում ենք, որ մեր մասին լավ բաներ են ասում, բայց խուսափում ենք լսել կամ չենք ուզում լսել իրականում։ Իմ ջելոց Սրամիտին հիշեցի, այնքան էր խորացել, որ ասաց, Իսրայելի հետ հարաբերությունները 46 թվականից է, իսկ արաբների հետ հարաբերություններին ոչ ոք թվաբանությամբ չի զբաղվել, թե ինչքան խորն են մեր հարաբերությունները արաբների հետ։ Փաստացի ստացվեց, որ նրա խոսքով ոչ թե արաբներն են ռեգիոն եկել, այլ հրեաները, հա։ Դրա համար երբ որ ասում սազանդարների ինստիտուտ է ձևավորում, ինստիտուտներ, հա, կան մարդիկ, ովքեր որ չգիտեմ Ռուսաստանն են գովում, կան մարդիկ Թուրքիան են գովում առանց հիմնավորելու, չէ՞, ասենք ասում են Թուրքիայի հետ սահմանը բացելու, դիվերսիֆիկացիային, որը որ իհարկե շատ լավ է, բայց նույն Եվրոպան 20 թվից հետո Ռուսաստան գովել է, ես իրոք չեմ հասկանում, որտեվ այդքան պարզ է ռուս-թուրքական այդ համագործակցությունը, այդքան պարզ է, որ էլ ոնց պետք է իրանք, Լավրով վերաբերանով արդեն ամեն ինչ ասում բաց ակնհայտ, եւ դրանից հետո ասել, որ մենք ուզում ենք ռուսականը արդեն սազանդարտ են, սրանցը սեկտա է, մարդիկ, ովքեր որ խոսում են, ասենք նույն Թուրքիայի հետ սահմանը բացելուց, եւ կարծես թե փոքր տարերով պայմանագրերում, որ գրվում է, որ երրորդ երկրների քաղաքացիների կամ բեռների համար, կարծես շտենալու են տալիս, թե Հայաստանը դրանից ինչ է շահելու։ Նույն Եվրոպամետ ուժերը, ովքեր լսումներ էին կազմակերպել Հայաստանի ազգային խորհրդին, նույն օրը ուկրաինական լաստանավը չվերթեր բացել Չեռնամորսկից Բաթում, ուղղակի ցամաքային կապ ապահովելով Հայաստանի եւ Վրաստանի միջոցով Եվրոպայի հետ։ Հայկական լրահոսում դրա մասին ոչ մի խոս չկա։ Այսինքն մենք խոսում ենք ինչ-որ Թուրքիայի հետ առասպելական սահման բացելու եւ դրանից օգուտներ քաղելու մասին, բայց երբ որ սահմանը բացվել է, եկել է լաստանավը եւ հնարավորություն կա օգտվելու, դրանից օգտվում են ավելի շատ հիմա ադրբեջանցիները, մենք կարծես չնկատելու ենք տալիս։ Իդաս հումորի էր հասել, ինձ մեկը մեկնամանություններում գրել էր, տղա ջան, ինչ ես խոսում, ինչ լաստանավ, Ուկրաինան Ռուսաստանի հետ պատերազմի մեջ մենք ինչպես ենք ուկրաինական լաստանավով մեր բեռները տանելու Ռուսաստան, այսինքն պատկերացնում եմ, մարդկանց գլոբուսը միայն Ռուսաստանի վրա է, բոլոր ճանապարհները ոչ թե Հռոմ են տանում, այլ Ռուսաստան փաստացի, հա, իրենց պատկերացումը դա է, այսինքն Եվրոպայից են խոսում, Եվրոպան եկել է, կարող ես հանգիստ քո մեքենայով գնալ Բաթում, մեքենատ կանգնեցնել լաստանավի պալուբայում, դու քո կայուտայում օր ու կես բավականին գեղատեսիլ ապերի կողքով հասնես եվրոպական ընտրած նավահանգիստը, վերջնականը Չեռնամորսկն է, եւ ունես կապ, ունես դիվերսիֆիկացիա, այսինքն դու սրանից չես օգտվում, կոնկրետ չես օգտվում հնարավորությունից, բայց խոսում ես ինչ-որ մեծ-մեծ բաներից, իմ ջերմից այդ մեծ-մեծ բաներն էլ քո մասին չեն, երրորդ երկրների մասին է խոսքը, այսինքն ստացվում է Հայաստանում փորձագիտական դաշտը զբաղված է ոչ թե իրական վերլուծություններ կատարելով, այլ պարզապես նա որոշակի նարատիվներ հանրությանը ներկայացնելով, որ այսպես անենք, լավ կլինի։ Միգուցե դա հրահանգված է, ես միշտ դրա մասին եմ մտածում, որ միգուցե դա հրահանգված է, միգուցե տենց է պետք հանրությանը մատուցել, միգուցե պետք է շեղել ինչ-որ խնդիրներից, որ աչք փակվի կամ ինչ-որ ռեալիստական այս դաշտից դուրս գալ, միֆական ինչ-որ աշխարհի մեջ ապրել, ամբողջ պատերազմի ընթացքում էլ, չէ՞, մարդիկ միֆերի մեջ էին ապրում, մինչ օրս կան մարդիկ, ովքեր միֆական ինչ-որ սենց աշխարհի մեջ են ապրում, իրենց թվում է, որ մենք, ինձ էլ են միշտ ասում, այդ ու Եվրոմիությանը դեմ ես, դու չես ուզում, որ մենք մտնենք, ասում դե դա կողքի շքամուտքը չի, որ ես իշնեմ, հետո մտնեմ մյուս շքամուտք, դա հասկայական գործընթաց է, որը կատարելու համար ես չեմ տեսնում, որ իշխանությունը որևէ քայլ անեն, նույնիսկ են Եվրոպամետները, ովքեր որ Եվրոմիության դրոշ են ծածանում,
Նույնիսկ իրենք ես չեմ տեսել այսքան ժամանակ, եկեք 4 տարի վերցնենք, լավ, ավելի շատ չվերցնեմ, որ այս 4 տարվա ընթացքում իրենք որևէ քայլ գնում, քայլ անեն, նույն այդ սեպա հետ կապված, գոնե 1-1 մի հատ կետ գոնե իրականացրած լինեին։ Այդ ժամանակ միգուցե ես կհավատայի, որ այո, մենք իսկապես գնում ենք, շարժվում ենք դեպի Եվրոմիություն։ Ես իսկապես շատ ուրախ կլինեի, եթե այս ամենը ֆիկտիվ չլիներ։ Միգուցե ես տարբեր վարկածներ եմ ուզում հնչեցնել, միգուցե դա արվում է նրա համար, որ մենք չտեսնենք ինչ է կատարվում Զանգեզուրի միջանցքում, միգուցե դա գալիս է նրանից, որ հետո Եվրոմիության, այսպես ասած, մենք գրում ենք դեպի Եվրոմիություն, Եվրոմիությունն է պատճառը, որ մենք այսօր գնացինք ցավոտ զիջումների, եւ հետո բարդեն ամեն ինչը Եվրոմիության հետ կապված, հա, Ռուսաստանը սիրում է նման մանիպուլյացիաներ անել, այլ Եվրոմիություն, եթե չգնանք, հիմա ցավոտ զիջումների չենք գնալու, մեր հետ պետք ամենակ, միգուցե դա էլ է դրա համար ստեղծված, սկսեն ամեն ինչը գնում է նրա համար, որ մենք միգուցե սկսենք չուզենալ գնալ դեպի Եվրոմիություն։ Իրականում պետք է ամենը բովանդակությունը մի քիչ լայնացնել, որտես մեր այդ խոսակցության ժամանակ իմ մոտ նոր գաղափար ծնվեց, օրինակ հիմա ստորագրահավաքի գործընթաց է սկսվել, ինձ թվում է այդ Եվրոպամետ ուժերը, ովքեր համենայն դեպս այդպեսին ներկայացող ուժերը, կարող են բացի ստորագրահավաքից, իշխանություններից պահանջել 1-2 կետ սեպայից, ասենք իրականացնելու համար, որովհետև մենք տեսնում ենք, քանի գնում է իրավիճակը նույն վիզաների հարցով Հայաստանի հետ վատանում է, 3 արտգործ նախարություններ ստիպված, 3 թե 3 չառաջորդը ստիպված բացատրություն տալ, որ հայերը մեծ խնդիրներ ունեն եւ անկետաները լրացնելուց գրում են մի երկիր, նշում են մի հյուրանոց եւ իրականում գնում են երրորդ երկիր։ Այս ամենը նույնպես հենց այնպես չի սկսվել, այս ամենը սկսվել է Ռուսաստանից արտահոսքի ժամանակ, երբ որ հայկական ցակումով որոշ մարդիկ պարզապես սկսեցին ստանալ հայկական անձնագրեր եւ որպես ռուս արդեն ճանապարհորդում էին Եվրոպայով մեկ, եւ հենց Դուրովի օրինակը վերցնենք, հա, երբ որ ամենասկզբից պարզ էր, թե ով է Դուրովը, եւ հիմա Բաքվից հետո նրան Ֆրանսիայում ձերբակալել են, ինձ թվում է այս ամեն ինչը ինչ որ կատարվում է, ուզեն թե չուզեն հայկական քաղաքական էլիտաները միևնույնը ստիպված են լինելու աշխատել, եւ ոչ թե որևիցե մեկի վրա, չգիտեմ, ինչ որ պատճառաբանումներ բռնել չաշխատելու համար, վերջի վերջո պետք է սկսեն աշխատել, եւ իմջալոց լավ գաղափարը ինձ թվում է ստորագրահավաքի հետ համատեղ պահանջներ դնել իշխանությունից, կատարել ՍԵՊԱ-ից 1 կամ 2 օրինակի համար պայման, որը որ մեզ շատ հարկավոր է։ Ժամանակը շատ արագ անցավ, չէի ուզի շատ երկարացնել մեր առաջին զրույցը, ես խնդրեի մեր լսարանին, որպեսզի մեկնաբանություններում ակտիվ կիսվեիք ձեր կարծիքով, նման կարգի մեկնաբաններ մենք միշտ աշխատում ենք, որպեսզի մեր տաղավարում լինել, ցավոք սրտի Իանան առաջին անգամ էր, բայց հուսամ վերջինը չէր։ Շնորհակալ եմ եւ ամենայն բարիք։ Շնորհակալություն հրավերի համար։